Բարձրացես, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, կարող եք հետևել Հայիկետեմի YouTube-յան էջում։ Եվ այսպես, քիչ առաջ, հա, ազգային ժողովում հերթական այլանդակությունը քաղաքականների կողմից, մենք գիտենք, որ առաջադրվել է Ռուբեն Հակոբյանի Իդեպես են անձնա, որ երկու երեքով այլանդակ բառապաշարով խոսել է Ռուբեն Հակոբյանի մասին։ Շարունակվում է, դուք լսեցիք Սիսակի, հա, թե կարող ենք ես այլ ցուցադրել, բայց դուք հնարավորություն ունեք, հա, մեր YouTube-յան կանալով սա հետևել տեսնել, թե ինչ է սա հերթական այլանդակությունը իմ քայլականների կողմից, արդեն սա դարձել է օրինաչափություն, Սիսակ, Սիսակ Գաբրելյան անունով մեկը կար, ես հիմա չգիտեմ, մեծ ամոթով ու խայտառակությամբ եմ այս անունը տալիս, հիշելու, որ այս մարդը ինչ-որ մի ժամանակ լրագրող ա եղել Ազատություն ռադիոկայանով, պաստորեն խոշորացույցով այս ուժը իմ քայլական քաղաքացիական պայմանագիրը իր նմաններից, նմանս նմանի գտի, խոշորացույցով այս տեսակին, այս որակին գտել ա, այս էլ աչքներդ լույս ես, Սիսակով հպարտացած ինչ-որ բաներ կար, թաղամասեր կար, Հայաստան, ինչ էր, երրորդ մաս, հայրենիք բան է, թաղամասերում ձայն էին տալիս, իրանց արևին ինչ-որ կրթված մարդու, ով պատկերը, այս այլանդակության մեջ ենք մենք, իմ հյուրն է Աննա Մկրտչյանը, շնորհակալ եմ Աննա, որ ընդունեցիք իմ հրավերը, մենք այս իրավիճակի մեջ ենք, ընդ որում առաջին օրից, պարզ է դառնում, սրա մասին շատ ենք խոսել, որ հիմա դուք գնացել եք մի հարթություն, մի տարածք, որտեղ ես չգիտեմ, առողջ քննարկում, բանավեճ պետք է մոռանալ, որովհետև իշխանությունը բոլորի փոխարեն նիկոլականները որոշեցին, որ այլևս պետք է լինի կամ ծեծ ու ջարդ, կամ այլանդակ խուժան փողոցային ասֆալտից քերած այլասերված բառապաշար։ Այս իրավիճակն է,
Խնդրեմ, ձեր տպավորությունները ինչ է տեղի ունենում, խնդրեմ։ Տիկին Թոմասյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ձեր ցուցադրած տեսանյութն էլ այն դրա մասին էր խոսում, որ հերթականներ էլի, ազգային ժողովում ոչ խրախուսվում է բանավեճը, ազգային ժողովում ոչ խրախուսվում է բովանդակային քննարկումը, ընդամենը պետք է քննարկվեր ընդդիմության կողմից, ընդդիմադիր երկու խմբակցությունների կողմից առաջադրված ՀՌՀ թեկնածուն, որի բովանդակային քննարկումը իրենք 3-ից 4 օր է վերածել են բացառապես անձին վիրավորելու սեփական լիդերի Նիկոլ Փաշինյանի ցանկությունները բավարարելու համար եւ ամեն ինչ անում են, որպեսզի իրենց հերթափոխով հենց ամեն օր այդ ԿՊԱ-ականները գալիս էին այդ նիստերի դահլիճ հանձնաժողովի ցուցադրելու համար սեփական անհատակությունը, անբովանդակությունը, հերթական անգամ ապացույց է նրա, որ իրենց ոչինչ պետք չէ, որևէ ինստիտուցիոնալ քննարկում կամ բնականոն ինստիտուտի աշխատանք իրենց համար անհրաժեշտ չէ, իրենք ազգային ժողով են եկել, ընդամենը Նիկոլ Փաշինյանի համար ուսապարկ աշխատելու, Նիկոլ Փաշինյանի ցանկությունները իրականացնելու, եւ գիտեք, միայն այս քննարկումը չէ, նախորդ շաբաթ ազգային ժողովում նաեւ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածություններ քննարկվում, այդքան անհանդուրժողականություն, այդքան քամահրանք, ինչքան որ կար մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի պատասխանների մեջ դեպի ընդդիմության հարցերը, խոսում են նրա մասին, որ այդ մարդը մանդատ է ստացել Նիկոլի իշխանության պաշտպանը լինելու համար, որովհետև իրեն ներկայացնում ենք բազմաթիվ փաստագրված հանգամանքներ, իսկ հիմա Հայաստանի Հանրապետությունում մեկը չկա, որ չգիտի, որ Նիկոլ Փաշինյանը իր լայվով դատարանները շրջափակելու հրահանգատվե, չգիտի, որ Նիկոլ Փաշինյանը իր լայվով տարիներ առաջ ազգային ժողովը շրջափակելու հրահանգատվել են պատգամավորները, որ հիմա վերընկած են այդ իշխանական աթոռներին, իրենց Facebook-յան էջերում հրապարակում էին հանրապետական պատգամավորների հեռախոսահամարներ, իրենց երեխաների դպրոցների մոտ էին գնում, ահաբեկում էին նրանց, այս ամեն ինչի մեջ հարցում մենք արդյոք սա օրինական է եւ իրավական, անգամ չեմ հարցնում դա մարդկանց վերաբերյալ գնահատական, ասում օրինական է, դուք մասնագետ եք, անդադ շեշտադրում եք, որ միայն մասնագիտական աշխատանք եք կատարել կառավարությունում, կարելի է թե ոչ, այս մարդը խուսափում է, ակնհայտ է, որ իրեն Նիկոլ Փաշինյանը միայն այդ գործիքակազմն է տվել, չլսելու, չտեսնելու եւ ոչինչ չարձանագրելու եւ ոչինչի չարձագանքելու համար։ Սա այն ազգային ժողովն է, ցավոք, որ մենք հիմա ունենք, որովհետև Նիկոլ Փաշինյանի կողմից զարթված ցանկացած պետական ինստիտուտ չի կարող ունենալ բնականոն աշխատանք, ինչպես օրինակ նույն կառավարությունն է, որտեղ կա մի հատ նախարար, ով պատասխանատու է իբր տնտեսական աճի համար, ու այդ տնտեսական աճը այդ մարդը բնորոշում է Հայաստանում առկա խցանումների հանգամանքով։ Հետո էլ ասում եք, գիտեք ինչ կատակ եմ արել, որ ասել եմ տնտեսական աճ կա։ Հաստատ այս մարդիկ, չգիտեմ, նոր պատերազմ, նոր տարածքների տնտեսական աճը կատակ անելու, ճիշտ էր ասում, նոր պատերազմ, նոր տարածքներ, նոր պատերազմ, այսինքն Հայաստանի տարածքները տալ, իրականում ճիշտ էր ասում, այս մարդիկ կամ կատակ են անում, իրենք բանթո թշնամու կողմից են, այսքան թշնամի նոր տարածքներ, մենք ենք սխալը, մենք ենք սխալը կալել, հիմա նույնը տնտեսական աճը եւ Հայաստանի Հանրապետությունում օրեցօր վատարացող սոցիալական վիճակը, Նիկոլ Փաշինյանը, որ գալիս էր իշխանության, ասում էր լույս, ջուր, գազ, բոլոր հանրային ծառայությունները մի 10 տարի չեն թանկանալու։ Հիմա բոլորը թանկացրել է, ասում է, գիտեք ինչ, դեսրանից հետո 10 տարի հետո չի թանկանա։ Հիմա չգիտեմ, մի 2 տարի հետո էլ կթանկացնի, կասի հիմա էլ թանկացրեցինք, որ հաջորդ 10 տարին չթանկանա։ Ինչ են անում այս մարդիկ։ Ցանկացած ինֆորմացիա, որը ուղղակիորեն պիտի արտնացնի հասարակության օբյեկտիվ զայրույթը եւ սրանց իշխանությունից քշելու ցանկությունը, իրենք ինչ են անում, կոտրում են այդ ինֆորմացիան, լցնելով կեղծիկով, սկզբից իրենք իրենց համար տարածում են, որ գիտեք ինչ, ոչ մի թանկացում չի լինելու, հանրային ծառայության ոչ մի ոլորտում թանկացում չի լինելու, սկսում են իրենք իրենց քննարկել, հետո երբ պարզ է դառնում, որ արդեն ներկայացվել են հայտերը եւ շուտով քննարկում է տեղի ունենալու եւ ամենայն հավանականությամբ նաեւ հաստատումներ են տեղի ունենալու, իրենք նորից սկսում են հերքել, նման բան չկա, նման բան չկա, հետո արդեն հայտը հաստատ ակումա թանկանումը սկսում են ասել, մենակ հարուստների համար է թանկանալու, չես հասկանում միշտ տրամաբանության մեջ, որտեղ հարուստի համար տարբերություն չկա 50 դրամա թե 60 դրամա, դա հենց սովորական Հայաստանի արվեստի շարքային քաղաքացիների համար է տարբերությունը տալու, այնքան են խափում, ջարդում այդ ինֆորմացիան, վերջում բոլորի համար թանկանումը արդեն ոչ ինֆորմացիա կա, ոչ էմոցիա կա, ոչ զայրույթ կա, իրենք այդպես շարունակում են ամեն ինչ անել, այս նույն տրամաբանության մեջ նաև գործում են ոչ միայն սոցիալ-տնտեսական ոլորտում, այլ նաև գործում են ներքաղաքական, նաև Հայաստանի շուրջ տեղի ունեցող արտաքին քաղաքական մարտահրավերները մատուցելուց։ Ինչ էին մեզ ասում, ասում էին,
2020-ի նոյեմբերի 9-ից մի 2-3 օր առաջ սկսեցին դիսկուրսը հենց իրենք իրենց fake-ային օկտահաշիվներով տարածում էին, որ Շուշին ընկելը, չէ՞։ Հետո ինչ այդ Նիկոլը գրեց, որ ոչ, Շուշի համար մարտերը շարունակվում են, Շուշի համար մարտերը շարունակվելուց այդ իր հիմարագույն ստատուսներից հետո հասկացանք արդեն, որ նոյեմբերի 9-ն է ստորագրվել, այսինքն այնքան սուտ ու կեղծիք են տալիս, ջարդելով իրական ինֆորմացիան, որ ուղղակի մեր դիմադրողականությունը եւ հանրության դիմադրողականությունը ամբողջությամբ ուզում են սպառել եւ սպանել։ Ալիևի վերջի հայտարարության մասին այս Նիկոլը հերթական ասուրիս էր տվել, ոչնչի մասին անկեղծ ասած, երկու հիմնական բաններ ինքեն տեղ ասելու, եւս մեկ անգամ ապացուցելու, որ ինչ թուրքն ու ադրբեջանցին ուզումա, դա իր համար գերակա արժեք է, եւ երկրորդը լավ ազդակ տալու Ալիևին, ինչու որ Ալիևը ընկալել է եւ իր ասուրիսից անմիջապես հետո հայտարարել է, որ Հայաստանից դրական ազդակներ են գալիս, ինձ համար ավելի քան պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը իր գոյությամբ, իր իշխանազավթմամբ Նիկոլի Ալիևի թուրքի համար բացառապես դրական ազդակը հանդիսան, որտեվ քան ինքս տեղ կա եւ միջանցքը կլինի եւ հայց ցեղասպանության ուրացումը կլինի, ու Նիկոլ իր ասուլիսով հերթական անգամ փորձում էր իրականությունը այնքան խառնել ու աղճատել, որովհետեւ լսել է, որ Սերժ Սարգսյանը պիտի ասուլիս տա, իսկ այնտեղի հարցազրույցի մեջ բնականաբար բացարձակ ճշմարտություն է լինելու, ինչը հերքման ենթակա չի լինելու, ինքը դրա համար որոշեց մի անգամ եւս, ասում է, չեմ կարող հերքել այդ ճշմարտությունը, գնամ սկսեմ այդ ճշմարտությունը խառնել Ալիևի թեզերը մի անգամ էլ առաջ տանեմ, թող երրորդ նախագահը մի քիչ էլ տանջվի, ես Ալիևին օգնեմ, տեսնեմ ոնց եմ կարողանում այդ բանակցային գործընթացը, ինչ որ խիստ հայկական է եղել, էլի խառնեմ, փորձեմ ինչ որ մի բան անել։ Այնտեղ բացարձակ ոչ մի ճշմարտություն չկար, ոչ Արցախի տեղի ունեցած բանակցությունների մասին, այնտեղ եւս մի անգամ ինքը շեշտում էր, որ իր համար այլևս Արցախ գոյություն չունի, ինքը փոխարենը դառնար կողմ բանակցությունների Արցախի կարգավիճակի հետ կապված, ինքը դարձել է երրորդ կողմ, որտեղ ընդամենը Թուրքի շահերը պաշտպանելով շարունակում է առաջ գնալ, որտեղ ինքը այնտեղ չի եղել երբեք Հայաստանի ու Արցախի ներկայացուցիչը, նորից եմ կրկնում, ինքը այնտեղ եղել է մարդ, ով որ կարող էր մաքսիմում կրկներ Ալիևի թեզերը իրենից ստացած պատմական եւ բանակցային գործընթացի պատմության ժառանգության վերաբերյալ։ Եվս մեկ անգամ ինքը հաստատեց այն հանգամանքը, որ ինքը ուրացել է հայոց ցեղասպանության ճանաչումը, եւ այն հայտարարությունը, որ տեղի ունեցավ հարց ու պատասխանի ժամանակ, ինքը անգամ չմոտեցավ խոսելու հայոց ցեղասպանության մասին, եւ այն մարդուն օմեգային ու ուղարկել էր, որպիսի խոսի հայոց ցեղասպանության մասին, անգամ խուսափեց դրա մասին հիշատակումից, ուղղորդում են անթադ գնալ եւ կարդալ իրենց կառավարության ծրագիրը, լավ է չուղղորդեին, որովհետեւ գնացել ու կարդացել եմ, այնտեղ գրված է 4 նախադասություն, 4 նախադասությունից որևէ մեկի մեջ չկա հիշատակում այն վարչակարգերի մասին, ովքեր իրականացրել են հայոց ցեղասպանությունը, ոչ Օսմանյան կայսրության, ոչ իրավահաջորդության տեսանկյունից Թուրքիայի հետ կապված, եւ այդ 4 նախադասությունից վերջին 2 նախադասությունը նրա մասին է, որ հայոց ցեղասպանության ճանաչումը չի կարող լարվածություն առաջացնել տարածաշրջանում։ Այսինքն ի՞նչ են ասում, ասում են Թուրք ջան, եթե դու լարվում ես այս թեմայից, մենք այս թեման էլ կփակենք, խնդրի չէ, այսինքն կառավարության ծրագրում գրված է այն հանգամանքը, որ եթե Թուրքիան լարվում է հայոց պահանջատիրությունից, ուրեմն այդ հայոց պահանջատիրությունը տեղի չի ունենա, չի լինի ուղղակի իրենց օրակարգում։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի փաստաթուղթ, որը պարունակում է Հայաստանի Հանրապետության շահերը եւ ունի հայկական օրակարգ, ինքը դրան ծանոթ չի, դրանք մերժում եւ հերքում է, ինչպես համահայկական հռչակագիրը, որտեղ ցեղասպանության իրավաքաղաքական հետևանքների մասին էլ է խոսվում, մեր պահանջատիրության մասին էլ է խոսվում, այդ մարդ ուղղակիորեն այդ բոլոր փաստաթղթերը կարծում եմ նույնիսկ իր սեղանին մոտ չի թողնում, որպեսզի հանգարդ ջղագրգիռ վիճակում չհայտնվի, հանգարդ չնյարդայնանա, հիշի, որ դա թուրքերի համար այդքան էլ հաճելի օրակարգ չի։ Էս են իրականությունն է, որի մեջ մենք ապրում ենք, որտեղ իրենք մեզ պարբերաբար տալիս են նոր պրոբլեմներ, եւ այդ պրոբլեմների մեջ ամեն անգամ, երբ մենք փորձում ենք պատճառահետևանքային կապը հասկանալ, այդ պատճառահետևանքային կապը տանում է այն զավթված իշխանությունը եւ Նիկոլի կողմից պահվող իշխանությունը, որը հիմա Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի։ Վերջին իրադարձությունը նաեւ Արմեն Սարգսյանի մասով,
ես չեմ կարող ասել, որ այդպես ոգևորված իր գործունեությանը հետևում ենք, եթե հրաժարական չտար, կարծում շատերը Հայաստանի Հանրապետությունից անգամ չէին հիշի, որ նման աշխատող կա, նման բարձրաստիճան պաշտոնյա կա, բայց մարդը որքան պիտի չսիրի սեփական պետությունը, որ նույնիսկ իր հրաժարականի տեքստը լինի ծառայություն Նիկոլին, եւ այս դժվարին ժամանակամիջոցում Հայաստանի Հանրապետության շուրջ տեղի ունեցող իրավիճակում, Հայաստանի խախտված տարածքային ամբողջականությամբ եւ ինքնիշխանության պայմաններում խոսի Նիկոլին եւ Թուրքին ձեռնտու սահմանադրական փոփոխությունների մասին։ Այսինքն Ալիևը եւ Թուրքիան այնտեղից ասել են, որ Հայաստանը իր հարաբերությունները մեր հետ կարգավորելու համար պիտի սահմանադրություն փոխի, այս անհայրենիք Նիկոլը ստեղծել է սահմանադրական փոփոխություններ իրականացնող հանձնաժողով ու հրաժարական տվող Արմեն Սարգսյանը ասում է, որ ճիշտ է կարել, լավ է կարել այդ սահմանադրական փոփոխությունները նախաձեռնելեք։ Սա իհարկե խայտառակություն է, ես հասկանում եմ, որ Արմեն Սարգսյանը երբ ընդունում էր Սերժ Սարգսյանի հրավերը աշխատելու եւ ընտրվելու Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում, ինքը հույս ուներ, ինչպես եւ շատերը, որ Սերժ Սարգսյանը աշխատելու է, Սերժ Սարգսյանը կրելու է քաղաքական դիվանագիտական հարվածները, իսկ ինքը վայելելու է իր պաշտոնը, կարգավիճակը եւ հարգանքը։ Ես հասկանում եմ, որ դա չստացվեց, բայց դա ստացվելու համար նվազագույն ինչ պիտի աներ Արմեն Սարգսյանը, չպիտի աջակցեր 2018 թվականի իշխանազավթմանը, չպիտի աչքերն ու ականջները փակեր եւ փորձեր հասկանալ, թե ոնց պիտի Նիկոլի հետ լեզու գտնի, այլ իրականում պիտի Հայաստանի Հանրապետությունում կայունության երաշխավորը լիներ։ Այս տեքստը Արմեն Սարգսյանի հրաժարականի լիա ներքին հակասություններով, ինքը սկզբում սկսում է նրանով, որ 2018-ին հրաժարական չի տվել, բացառապես այն պատճառով, որ պիտի երկիրը կայունացնի։ Այսինքն ինքը առաջի մասում իր տեքստի ընդունում է, որ իր լիազորությունները բավարար են երկիրը կայունության հասցնելու համար։ Տեքստը ավարտում է այնպես, որ նախագահը լիազորություններ չունի։ Այսինքն այս մարդը անգամ իր պաշտոնավարման այդ 4 տարիների ընթացքում չկարողացավ կողմնորոշվել։ Վերջը նախագահը լիազորություն ունի թե չունի։ Եթե չունի, ինչպես էս դրդ լիազորությունների կեսը զիջել ազգային ժողովի։ Եթե չունի, այդ դեպքում գլխավոր շտաբի շուրջ տեղի ունեցող այդ իրադարձությունների ժամանակ ինչպես էիք մի քանի հնարավոր լուծումներից ընտրում հենց այն լուծումները, որոնք քո լիազորությունների շրջանակներում են, ընտրում ոչինչ չանել, անգործության մատնվել, որը Նիկոլ Փաշինյանի համար լավագույն լուծումն էր։ Եթե չունեի լիազորություններ, ինչպես էս այդ դեպքում քո բարերով հենց ասած նպաստել 2018 թվականին իբր թե կայունության, իսկ իրականում իշխանազարդման պրոցեսին եւ գործընթացին։ Շատ լավ, բայց մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանի վերջին, հա, չգիտեմ, Facebook-յան ասուլիս էլ ինչ այդ մի հատ ինչ-որ ձևաչափա իր արևին ընտրեն։ Ըստ էության ամենակարևոր բաներից մեկը, բացի այն, որ նշեցիք հրաժարվում ցեղասպանությունից, արձանագրես նաեւ այն, որ ինքը դեռ 2018-ին էլ որոշում կար, որ Արցախը պիտի լիներ Ադրբեջանի տակ, բայց նաև ամրագրեց եւ իր խոսքով եւ գործողություններով ամրագրել է եւ ամրագրում է, որ ինքը ունի պողպատ մանդատ եւ անելու է այն, ինչ ուզում է։ Այս պահին դա նշանակում է վերջնական հրաժարվել Արցախից, դա նշանակում է հրաժարվել Սյունիքի, Տավուշի, Եղարքունիքի այդ հատվածներից, Սյունիքի անշուշտ շատ ավելի մեծ հատվածից, դա նշանակում է Տարմիջանց, դա նշանակում է, ինչպես իր սրտի օլիգարխ Սուքյասյանն է ասում, ներկայություն թուրքական, շատ կոնկրետ ներկայություն մայրաքաղաք Երևանում եւ ոչ միայն։ Երբ չկա որևէ դիմադրություն, հիմա ժամանակը անցնում է, ես հասկանում եմ, որ դուք չեք պատասխանատու լինի, հա, այդ հարցին պատասխանեք, բայց կա խորը եւ մեծ հիասթափություն ընդդիմությունից, որովհետեւ ազգային ժողովում առնվազն Նիկոլի ոճով իրենք հաստատվում է այն թեզը, կծեծենք, կստորացնենք, կամ պատվենք, կհայհոյենք, դուք եք որոշում, կամ հլու հնազանդ դա տանում եք, կամ ստանում եք սա։ Կա արդյոք երրորդ ճանապարհ, մտածել եք ինչ-որ մի բան, որովհետեւ ինչպես ասեցի, այս մանդատը ինքը բանեցնում է ամենուր, եւ ինքը հայտարարեց, որ այդ մանդատով էս ամեն ինչը տալու է եւ անելու է։ Կա երրորդ ճանապարհ, դուք տեսնում եք թե ոչ, եթե մենք ընդդիմությունը բավականին իներտ եւ թույլ, այլ չեմ ասում խայտառակ պասիվ պահվածքը դիմադիր գործիչների առնվազն կեսի մոտ։
Տիկինթովմասյան, երրորդ ճանապարհը դրանք Նիկոլի բուծած եւ ստեղծած ընդդիմությունների կողմից առաջարկվող կեղծ օրակարգն է Հայաստանի Հանրապետությունում իրական ընդդիմությունը, որը խորհրդարանում է եւ մեր ընդդիմադիր գործընկերները, իրական ընդդիմադիր գործընկերները, ովքեր մանդատ չեն ստացել, չեն պայքարում երրորդ ճանապարհի համար, մեզ համար հաջողության միակ ճանապարհը Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետությունում զավթված իշխանությունից վրընդելն է եւ իրավական, քաղաքական պատասխանատվության ենթարկելն է։ Իսկ այն անդադ պատտվող թեզը, որ հիասթափություն կա անդիմությունից եւ այլն, ես ոչ թե պաշտպանվելու, այլ անկեղծ կարծիքս հայտնելու տեսանկյունից ուզում եմ ասել, որ դա այն լավագույն բառապաշարն է, որ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է բոլորիս մոտ դարձնել սովորական, որովհետեւ այն պարակտումները, որ անընդհատ նիկոլական ֆեյքերը, օլիգարխները փորձում են սերմանել յուրաքանչյուրիս մեջ, դա ընդդիմության պարակտումն է, ընդդիմության անկարողությունն է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ նույն խորհրդարանական ընդդիմության շնորհիվ է, որ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար ստիպված է լինում գալ ու խոստովանել, որ հետ քաշման հրամանը ինքն է տվել։ Մենք այդ նույն ընդդիմության շնորհիվ է, որ կարողացել ենք իմանալ, որ կա ստորագրված փաստաթուղթ, որը մինչև հիմա հրապարակված չէ, եւ որը ստորագրելու համար Նիկոլի հրամանով ստորագրելու համար այդ անձնավորությունը նշանակվել է ՌԴ-ում Հայաստանի դեսպան։ Այդ նույն ընդդիմության շնորհիվ է, որ մենք պարբերաբար կարողանում ենք բացահայտել այս ստերը, որոնք իշխանազավթումից իշխանազավթման պրոցեսը դադարեցնելուց հետո եւ Նիկոլին վրընդելուց հետո կարողանալու են ծառայել սեփական ինքնախոստովանական ցուցմունքներ Նիկոլի դեմ։ Ես ձեզ հետ համաձայն եմ, ընդդիմությունը կհամարվի չհաջողած այնքան ժամանակ, քանի դեռ մեր քաղաքական կյանքում, մեր հանրային կյանքում գոյություն ունի Նիկոլ Փաշինյանը, բայց ասել, որ ընդդիմությունը ոչինչ չի անում, ես համաձայն չեմ, որովհետև այդ նույն ընդդիմության չլինելու կամ Նիկոլ Փաշինյանին ջուր բերող եւ փոխեցնող ընդդիմության պայմաններում մենք չենք իմանա, որ օրինակ նույն մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում անցած շաբաթ մեռա, որովհետև ընտրվել է ԿՊ-ի կողմից, ընտրվել է միայն ԿՊ-ի իշխանությունը պաշտպանելու համար։ Այդ ընդդիմությունն է, որ հիմա բարձրաձայնում է այն բոլոր մարդու իրավունքների խախտումները, այն խայտառակ իրավիճակը, այն ոստիկանապետությունը, որ հիմա ստեղծել է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունում, եւ այս ամենի մեջ այն հոգեկան անհավասարակշիռ եւ անմեղսունակությամբ տարապող մեկը, ով որ ուղղակի հաճույք է ստանում ամեն անգամ իր այդ հարցազրույցներում ազգային ժողովի ամբիոնից ասելու, որ ես եմ արգելել, որ ես մեկը հրաժարական տա, ես եմ սրան նշանակել, այսինքն այդ մարդը խնդիր ունի սեփական իշխանության գիտակցում, այդ մարդը ամեն անգամ իր կարծիքով քաղաքական որոշում կայացնելով քաղաքական բավարարվածություն է ստանում սեփական անձի մեծարման հանգամանքով, որովհետև այլ պատճառ լինել են հանգամանքին, որ յուրաքանչյուր անգամ երբ ինչ-որ հարց է բարձրացվում, ինքը գալիս ասում է, ես եմ դա արել, ես եմ դա որոշել, ես եմ այդպես ուզում, այս մարդը հիվանդ է, այս մարդը դավադիր է Հայաստանի Հանրապետության համար, եւ ով ասել, որ սրանից ազատվելը լինելու է հեշտ, եւ մենակ ընդդիմության կողմից, իրական ընդդիմության կողմից ազգային ժողովում մանդատ ունենալու ճանապարհ պաշնա դա։ Իհարկե ոչ, ես ձեզ հետ համաձայն եմ, որ պիտի գործիքակազմերը ընդլայնվի, ես ձեզ հետ համաձայն եմ, որ պիտի հասկանանք մենք ուր ենք գնացել, պիտի հասկանանք, որ այս մարդկանց հետ պայքարը յուրաքանչյուրիս մասնագիտական դաշտում սեփական գիտելիքների ցուցադրումը չէ, որ պետք է լինի, որովհետև երբ որ այս մարդիկ եկել են Հայաստանում զավթել են իշխանություն ու ամեն անգամ ստով ու կեղծիքով ջարդում եւ քայքայում են մեր ինքնապաշտպանական բոլոր բնազդները, իրենք բնականաբար դրա հույսն էլ ունեն, որ մենք պիտի մեր մասնագիտական դաշտից դուրս չգանք, յուրաքանչյուրս մեր առօրյայից դուրս չգա եւ իրենք էլ կարողանան իրականացնել իրենց այդ հայակորցան ծրագիրը։ Մենք պիտի բոլորս հասկանանք, որ պայքարը հեշտ չի լինելու եւ այդ պայքարի մեջ բոլոր գործիքակազմերը ընդունված են, եւ ես հույս ունեմ նաեւ, որ այն աշխատանքը, որ պիտի կատարվի, նպաստելու է հենց այս իմ ասած մտակներին հասնելու համար։ Եթե հոգեկան անհավասարակշռության մասին ենք խոսում, կարծեմ այդպիսի մարդուն առանձնապես բան պետք չի անել, որ դա դրսևորվի։ Այդպիսի մարդը սովորական առօրյա բանձրույցներում ամենքեր ամենտեղ ինչու ընդդիմությունը հարց է տալիս, ասում է դուք այսքան կորոնավիրուսին այդ մարդը առաջին օրվանից ընդդիմությունը կա թե չկա, այսօր մի բան ասում, վաղը մի ուրիշ բան, իհարկե, բայց այդ մարդկանց լավագույն թշնամին ընդդիմություն լինի թե չլինի, ինքը բոլոր ինստիտուտները ավիրել է,
el vorbește institut goițiun, ci unii mi instituti avirvan masin rațici hosele, ce am cuartum da în jur. Ihai, că baiți, et marti, că el a anunțat, dar o sună a anunțat Sătoviev, Kertikov, Aluațele, Ișhanuțun, Zafte, Irenț, Lava Guin, Tășnamin, Irenț, Hamar, Amena, Ateli, Tășnamin, da, hete voga ca anunțun. Vor fete, et marti, Amena, Ankam, Matuțelov, Norsud, Huisunen, vor nahurt, Iravice, că morați felul. Vor te menche, smart, ca harțul meu, ca să mă duc, aselec, vor te sacan, acea linere, în ce rajele ca în ce tare, să smarti ca să menc, ca ta kengare. Asmec, după coronavirus, duc coronavirusit, arten, tas haza moten un coronavirus, imahere, duc tapalele ca roh ceapauțiune, tapalele tante suțiune, tapalele divane ghituțiune, tapalele iravacan, iravunchi gherea caiuțiune, e iravacan pe cuțan gaga pare haia stanu. Razmacan harmovel ce masum haia stanu, goiuțiun ciunii aile starați ca în ambuccea canuțan, e inknișhanuțan hascațuțunere. Banac, goiuțiun ciunii haia stani hana pe tuțunu. Այստանի հանրապետության բանակային ղեկավարությունը տարբեր քրեական գործերով են անցնում, այներ ինչի համար, որովհետև Նիկոլ Փաշինյանը բոլորին պիտի կառավարման տակ պահի, որ հանգարց իր անունը լրացուցիչ ոչ մի տեղ չշոշափվի ոչ մի բանի դեպքում։ Այս պայմաններում, երբ որ Նիկոլ Փաշինյանի հետ աշխատելու համաձայնություն տվել կամ տալիս են տարբեր մարդիկ, ովքեր մասնագիտական եւ մարդկային արժանապատվությունից զուրկ են, դուք ասում եք տարբեր ինստիտուտներ կարողանում են հեշտությամբ գրավել եւ ես 3-4 տարիների են, այո, բայց դրանց գրավումը բարձել ներկայիս ընդդիմության վրա, ես իրականում չեմ կարող դրա այդ համաձայնվել Տիկին Թոմասյան, որտեւ եթե եղել են մարդիկ, ովքեր փորձել են սեփական մասնագիտական աշխատանքը հաճակերտավոր հիմնավորել Նիկոլից պաշտոն վերցնելու համար, սա իրենց մարդկային եւ մասնագիտական տկարության մասին է խոսում։ Երբ որ մարդու իրավունքների ներկայիս պաշտպանը ինձ փորձում է համոզել, որ իրան բացառապես 2018-ից առաջ էլ է աշխատել, 10-ից հետո էլ է աշխատել, որտեղ ինքը բացառիկ մասնագետ է, հասկանու՞մ եք, ես իհարկե հերո եմ այն մտքից, որ Հայաստանի Հանրապետությունում ինչ որ ոլորտներում կան միակ մասնագետներ, ովքեր անփոխարինելի են եւ ակնհայտորեն MIP տեխնացում նաեւ այդ անձնավորությունը չի, բայց ես հանգամանքը այնպես է ինքը հիմնավորում, որ մենք չգիտենք ոնց որ թե ոնց են մի լայքով մարդուն գործից ազատել։ Ինչ պայմանադրեն Նիկոլ Փաշինյանը 2018-ից հետո այն մարդկանց, ովքեր որոշել են մնան իր հետ եւ աշխատեն։ Եվ այդ մարդկանց մնալ եւ իր հետ աշխատելը, դառնալ Նիկոլա Հպատակ իրավապա համակարգի մաս, մորանով սեփական մասնագիտությունը, դա այսօրվա անդիմության խնդրեմը չի, դա այսօրվա անդիմության մեղքը չի։ Միգուցե դա այսօրվա անդիմությունը պետք է նաեւ հաղթահարի գա նրան, որ այդպիսի մարդիկ գոյություն չունենան, բայց մեղադրել այսօրվա անդիմությանը նրա մեջ, որ գոյություն ունի աշխարհում Հայաստանի Հանրապետությունում Աննա Վարդապետյան, գոյություն ա ունեցել Արտուր Դավթյան, գոյություն ա ունեցել Սասուն Խաչատրյան, ինձ թվում է այսօրվա անդիմությունը գոնե դրա այդ մեղքի պատասխանատվությունը հաստատ չի կրում։ Եղել է աննախադեպ բան, մեծ ողբերգություն, կորուստ, կապիտուլացիա, որից հետո մեծ ցասումը մարդկանց մոտ առաջ եկել եւ այդ պահից սկսած նաեւ պատասխանատվությունը կիսում է ընդդիմությունը, հատկապես այն ընդդիմությունը, ում ժողովուրդը ընտրեց։ Եթե անցած տարվա նոյեմբերից 1 տարի ու կես ես առնվազն պատասխանատվությունը կիսում եմ, որտեւ ինձ համար պարզ է ով է Նիկոլը, ովքեր են Նիկոլականները, քաղաքացիական պայմանագիրը, այսինքն իմ բոլոր պահանջները այսուհետ այն ընդդիմությունից է, ով ժողովուրդը ընտրել է, ով պատերազմից հետո ձայն է ստացել։ Տիկին Թոմասյան, պահանջները պիտի լինեն ընդդիմությունից եւ ես ձեզ հետ ամբողջությամբ համաձայն եմ, բայց այդ պահանջները չպիտի վերածվեն սեփական, այսպես ասեմ, այն քաղաքական գործիչների հանդեպ անարդարացի քննադատության եւ մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանին մոռացության մատնել եւ առաջի պլան վերել ընդդիմությանը, ասել դուք չեք հաջողել Նիկոլ Փաշինյանը դեռ իշխանությանը եւ այլն։ Ցավում եմ ասում, մարդիկ, ես հասկանում եմ, այս պայմանը, այո, ես կամպատում եմ, մարդիկ վիրավորում են ազգային ժողովում ընդդիմադիր պատգամավորներին։ Հիմա դասինչ է այդտեղ հետեւյալն է, որ ինչ է լինելու հետո, ինչ բանաձևը հետեւյալն է, որ ինչ էլ որ իրենք այնտեղ անում են, ակնհայտ անում են մի բանի համար, լրացնելու, որպեսզի ընդդիմությունը չխոսի, չասի այդ ճշմարտությունը, որտեղ եթե իրենց համար ընդդիմության ասած ճշմարտությունը լիներ ոչինչ կամ իրենց համար մեկ լիներ, իրենք ուղղակիորեն չեն դիմադրի դրան։ Եվ այդ այո, ծեծ ու ջարդը, անհարգանքը, այդ ՊՊԾ-ի գոյությունը այնտեղ բացառապես նրա համար է, որպեսզի մենք լռենք։ Եվ եթե մենք տեսնում ենք, որ եկեք շարունակությունը, որպեսզի իրենք ամբողջացնեն, իրականացնեն իրենց ծրագիրը։ Այո, հիմա եթե մեր չլռելը նաև ազդել տշնամուն։ Այո, հիմա առայժմ սահուն դա իրենց մոտ։ Եթե մեր չլռելը անգամ
հոչնդոտում է դրան, դրա ինչ որ մի փուլերին, ուրեմն ես կարող եմ ասել, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Եվ ես ուղղակի չեմ ուզում որ անդիմության, իհարկե բավարար չէ, որտեղ բավարար կլինի այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը ուղղակի մեր հանրային դիսկուրսում գոյություն չունենա։ Ինձ համար հաջողության բանաձևը միակ դա է, բայց չի նշանակում, որ ես նաև համաձայն եմ, երբ մարդիկ թողնում են Նիկոլ Փաշինյանին եւ սկսում են թիրախավորել անդիմության անդիմադիր կամ յուրաքանչյուրին։ Յուրաքանչյուրի թիրախավորումը բացի Նիկոլ Փաշինյանից ձեռնտու է միայն Նիկոլ Փաշինյանին։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ունի տարբեր մետաստազներ իր ապա համակարգում, ազգային ժողովում իր ուսապարկերի տեսքով, դատական համակարգում այլևս, որը բռնազավթված է ամբողջությամբ եւ այդ ձեռքով մակագրում ուղղակի ես չգիտեմ Հայաստանի Հանրապետություն վերջին 15 տարվա մեջ այդ բան չի գրանցվել։ Եվ բոլորը լուր են, ոչ մի միջազգային կառույց, ոչ մի մարդու իրավունքներով զբաղվող կառույց, ոչ լսում ա, ոչ տեսնում ա, ոչ էլ մեզ նկատում ա, բայց այս պայմաններում թողել Նիկոլ Փաշինյանի հանցագործությունները եւ հանցագիտներին եւ ինչ որ սկսել խոսել ընդդիմության անհաջողություններից այն մասշտաբով, որ ամբողջ ուղղորդումը գնա դեպի ընդդիմությունը, ես դրա հետ համաձայն չեմ։ Ես կարծում եմ, որ բոլորս մարդիկ, ովքեր իրականում մտածում են, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի այս պետության դավաճանն ա, պետք ա դրա համար անեն ամեն ինչ եւ ոչ մի որ չպիտի արտանան ու որոշեն, որ այսօր արդեն բավարար չի, ես այսօր չեմ պայքարելու, այնտեղ ազգային ժողովում ով մնացել է, թող իրենք պայքարեն։ Ես վստահեցնում եմ, որ ազգային ժողովի բոլոր ընդդիմադիրները մեկ մարդու պես պատրաստ են այդ մանդատները դնել, որևէ մեկի համար այդ դավաճանների ու դավադիրների հետ մեկ դահլիճում գտնվելը, այն մարդկանց հետ գտնվելը, ովքեր ամեն ամիս պարգևավճար են ստանում, ընդդիմադիր պատգամավորների այդ պարգևավճարը կամ չեն ստանում, կամ ուղղորդում են բարեգործության, այդ մարդիկ, ովքեր հիմա Հայաստանի Հանրապետության հաշվին առանձնատներում են ապրում կառավարական, այդ մարդիկ, ովքեր այդ առանձնատներից բացի իրենց բրոնապատ մեքենաներ եւ հարյուրավոր թիկնապահներով ման են գալիս, դրանց տեսնելը, դրանց հետ խոսելը նույնիսկ ստիպված, ազգային ժողովում ելույթ ունենալը դրանց դեմ որևէ մեկի համար հաճելի չի, բայց ես մտածում, եթե իրենք այդ ամեն ինչից միարթայնանում են, իրենց պետք է գնալ եւ այդ ամեն ինչը ասել, իրենց երեսին պետք է ասել, որ հայ-թուրքական հարաբերությունից, երբ որ ձեզ ընդդիմությունը հարց է տալիս, դուք երբ որ թուրքի գործակալին եք ուղարկում, մարտով նույնիսկ սեփական, եթե այդպեսին ունի իհարկե, պատիվն ու արժանապատվությունը պաշտպանելու համար դատարան չի դիմել անգամ իրեն թուրքի գործակալ ասացներին եւ անվանացներին եւ հրապարակված փաստաթուղթը անգամ դատաձեռագրաբանական փորձակնության չի ուղարկել, այս մարդկանց երեսին պետք է ասել, որ դուք հայ-թուրքական հարաբերությունների քննարկման ժամանակ, երբ որ օմեգային եք կանգնացնում, ուրեմն դուք ինքներդ թուրքի գործակալ եք, ավել ոչինչ, եւ այս ճշմարտությունները ուղղակի պարբերաբար չասել, նշանակում է մոռացության մատնել եւ բթացնել այդ հայ հանրության զգոնությունը։ Իսկ այս մարդիկ ինչ են անում, սրանց լավագույն գործիքակազմը մեզ բթացնելն է եւ process-ներից հեռու պահելը։ Չի կարելի այդ process-ներից հեռու մնալ, ասելով, որ դե գիտեք ինչ, այսօր էլ Նիկոլին հերացնել չստացվեց։ Նիկոլին հերացնել ստացվելու է բացառապես յուրաքանչյուրից հետևողական աշխատանքի շնորհիվ, բացառապես յուրաքանչյուրից չհիասթափվելու եւ պայքարի բոլոր ձևերին պատրաստ լինելու։ Սրանց դեմ իհարկե պայքարը հեշտ չի լինելու, որտեղ մեր դիմաց կանգնած չեն ինչ որ հերթական իշխանություններ, որ Հայաստանի Հանրապետությունից հեշտությամբ գնալու են։ Իրանք արդեն իսկ թողել են ավերակներ եւ տպավորություն է, որ Հայաստանի Հանրապետությունից եւ Արցախից թողնված ավերակների մասով սրանք էլ պիտի ծրագրեր ու պլաններ չունենան, բայց դեռ էլ վաճառքի առարկա են դարձնում։ Սպասում եմ մեծ հարցազրույց, ինչ հարցերի անդրադառնալու, եթե տեղեկացված եք, հա, երրորդ նախագահ։ Ինչպես նախորդ հարցազրույցներում, նախագահը տալու է այն իրականությունը, որը կա, որը եղել է Արցախյան բանակցային գործընթացի վերաբերյալ, ինչպես հայտարարվել է, եւ Նիկոլ Փաշինյանը ինչպես սրտաթրոփ եւ վախորած սպասում է Սերժ Սարգսյանի տված հակ դասախոսություններին, փորձում է այդտեղից ինչ-որ մարդկանց միջոցով ինֆորմացիա քաղել, տեսնել, թե ինչ է ասել նախագահը եւ ինչ պիտի ասի ապագա տրվելիք հարցազրույցում, փորձում է ամեն ինչ խառնել, աղավաղել, նույնիսկ վնասելով հայկական շահը, հայկական պետականությունը, փորձում է իր խելքով, իր կարճ խելքով փչացնել Սերժ Սարգսյանի հարցազրույցը։ Նախագահը ինչպես միշտ բացարձակ իրողությունների եւ ճշմարտությունների մասին է խոսելու, այն բանակցային ժառանգության, հայկական կողմի թողնված բանակցային ժառանգության մասին, որը հայանը պաստ է, այն իրականության մասին, թե ինչպես էր ինքը հասել նրան, որ Ալիևը փակ դռների հետևում ասում էր, որ ես պիտի Արցախը ճանաչեմ, ինձ ստիպում է, ինչպես էր Ալիևը ապրիլյան պատերազմից հետո ասում, որ մշտապես համանախագահների սեղանին դրված է այնպիսի տարբերակ, որի կարգավորման շրջանակներում անգամ Քելբաջարն ու Լաչինը մշտապես մնալու են հայկական վերահսկողության տակ։ Նախագահ խոսելու է այս ամենի մասին ու բնականաբար բացահայտելու սրանց ստերը, տգիտությունը եւ գիտակցաբար կազմակերպած դավադրությունը հայկական շահի ու հայկական պետականության դեմ։
nor arten întrvați am mipi regavar însați vă me ca vanta că neciune țe haire eve sa pacvață întrem ce că neatacană e chite că mipi mipi het capați în pahvați că căceam asem ochi vor ci chitem Ana Măcărceanu hairn e եւ որևէ մեկը կարծեմ կասկած չունի որ գործ է հարուցվել կանոնավորվել է զուտ այն պատճառով որ Անայի հայրն է Տիկին Թոմասյան այն մարդը ով որ համաձայնվել էր լինել Նիկոլի հրահանգներով մարդու իրավունքների պաշտպան ես իհարկե իրանից ավելին ակնկալիք չունեի բայց գոնե մտածում էի որ պատասխաններ տալուց ինքը ոչ միայն կընտրի բացարձակ արհամարանքը այլ գոնե սեփական մանդատը ստանձնելուց հետո ինչ որ պատրաստակամություն կհայտնի թեկուզ վերացարկված զբաղվելու ինչ որ անձանցով ինչ որ անձանց իրավունքների խախտումով բայց իհարկե ոչ նույնիսկ այս թույլտվությունը իրեն Նիկոլ Փաշինյանը չի տվել որովհետև անգամ Նիկոլի կողմից հայտարարությունները որոնք արվել էին վերջին Hub Online նիստի ժամանակ ղեկավարների շրջանակներում ինքը ինչ էր ասել Նիկոլ Փաշինյան ասել էր որ ով որ պետության մայրաքաղաքում երթևեկությունը կատվածահար անում շտապօգնության մեքենաների երթևեկությունը արգելակում է պետական հիմնարկներ է գրավում դա ահաբեկչություն այսինքն Նիկոլ Փաշինյանը այլ երկրում կատարվող իր կողմից Հայաստանի Հանրապետությունում իրականացված գործողությունների համանմանությունը որակեց որպես ահաբեկչություն բայց ինքը նույնիսկ այն մարդուն այդ միփ տեկնացուին անգամ թույլտվություն չի տվել որ սեփական բառապաշարով խոսի այդ իրադարձությունների մասին այլ ինչ քաղ բանտարկյալների մասին է խոսքը այս անձնավորությունը անգամ ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց որ միփ գործիքակազմը դա հայտարարություններ տարածելու գործիքակազմը չի ակնարկելով պարոն Թաթյանին որը բացառիկ աշխատանք է կատարել մեր ռազմագերիների նկատմամբ իրականացվող կտանքների այդ բաքվի դժոխքի մասին Հայաստանի Հանրապետությունում տարածքային ամբողջականության խախտման մասին մեր բնակիչների ադրբեջանական բանակի կողմից եւ վարձկանների կողմից ահաբեկչությունների մասին այս մարդը հայտարարեց որ ինքը այլ գործիքակազմ է ընտրելու եւ ես էլ ինձ իրավունք եմ վերապահում իր պատասխաններից ելնելով խոսել այդ գործիքակազմի մասին այդ գործիքակազմը լինելու է հանդուրժել ամեն ինչ եւ համագործակցել Նիկոլի հետ սա է այն գործիքակազմը որ Քրիստինե Գրիգորյանին տվել են միփ մանդատը տալուց առաջ Ձեզ մոտ քննարկվել է կա ինչ որ կոնկրետ տեսակետ ինչու Արմեն Սարգսյանը հրաժարվեց որովհետև հիմա նաև այս տեսակետը կա ազգային ինչ որ բան գործունեության դիմակցով ոչ մի բանով չառանձնացած չտարբերվեց Արմեն Սարգսյանը ոչ էլ իր գործունեությունը եւ քայլերը առաջին որ հրեշա որ մի փաստաթուղթ է սպասվում ես այն է Հայաստանի տարածք նոր տարածքների զիջում եւ Թուրքի ներկայություն Երևանում պատրաստ չէ, հա, ստորագրել դա Արմեն Սարգսյանը։ Եվ երկրորդ տարբերակը, որ իրեն ուղղակի, ինչպես ասեցի, Պողպատյան մանդատ է բանեցնում եւ պարտադրել է, որ ինքը գնա, որ որևէ բան չունենա, հա, որևէ Գիտեք Արմեն Սարգսյանը այն անձնավորությունը չի եղել, որ Նիկոլ Փաշինյանին հակադրվի, որովհետեւ Արմեն Սարգսյանը շատ հրեշավոր փաստաթղթեր է ստորագրել եւ հավաքել Նիկոլի թղթապանակում, որը ձեռնտու է եղել բացառապես Նիկոլ Փաշինյանի համար, առաջինը չէ, որ պիտի ստորագրել, որ հրաժարվել, հետեւաբար այդ սեփական վարկածները, որ իրենք տարածում են ավելի արժանապատիվ ներկայացնելու սեփական վախկոտությունը, ես դրան իհարկե համաձայն չեմ եւ չեմ կարող այդ վարկածների հետ համակարծիք լինել։ Ինքը շատ հրեշավոր բաներ է արել Նիկոլ Փաշինյանի հետ միասին, որովհետև նորից եմ կրկնում 2018 թվականի կատարյալ մաքուր իրականացված իշխանազավթումը, որը նաև Արմեն Սարգսյանի թողտվությամբ եւ թույլտվությամբ տեղի ունեցավ, պակաս հրեշավոր չէր, որովհետեւ մարդը, որ ուներ դիվանագիտական ծառայության այդպիսի մեծ փորձ եւ պետական աշխատանքի այդպիսի մեծ փորձ, դժվար չէր կռահել, թե ինչի մասին է, եւ ինչի մասին է 2018-ը, ակնհայտ է, որ դա դրսից ուղղորդվող process է, իսկ այն, որ Արմեն Սարգսյանը բավական ուշադրություն չի դարձրել եւ
Միայն ման էր գալիս Նիկոլ Փաշինյանի հետ լեզու գտնելու ճանապարհներ, դրա մասին արդեն խոսում է։ Իր հրաժարականում անգամ ինքը չխիզախեց խոսել Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրական խնդիրների մասին։ Մարդը էլի եւս մեկ անգամ օգնեց Նիկոլին, որպեսզի սահմանադրական փոփոխությունները դա բացառապես կեղծ օրակարգա Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի մեկ ապացույց, ոչ իրավական, ոչ քաղաքական փաստակազմ, որը հիմք կտա նրա ասելու, որ նախորդող 4 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխված տարբերակը իրեն չի արդարացրել կամ հանգեցրել քաղաքական կամ իրավական ճգնաժամի։ Ընդհակառակը, Նիկոլ Փաշինյանը 4 տարիների ընթացքում որքան փորձել է քանդել այդ սահմանադրական կարգը, ստեղծելով արհեստական ճգնաժամեր, այնքան սահմանադրության 2015 թվականի գրված տեքստը ապացուցել է, որ ճկունա եւ գործունա բոլոր այն մեխանիզմների դեպքում, անգամ երբ որ գոյություն ունի երկրումդ Նիկոլ Փաշինյան, ով բացառապես խելագարության կանխավարկածով է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը եւ իրավական համակարգը մեկնաբանում։ Արմեն Սարգսյանի հրաժարականը Նիկոլ Փաշինյանին մատուցած եւս մեկ ծառայությունն է։ Ես հրաժարվում եմ հավատալ, որ դա Նիկոլի համար եղել է անակնկալ, ինքն ինչպես միշտ ստում է, եւ այն բոլոր գործընթացները, որ հիմա Հայաստանի Հանրապետությունում կան, շարունակվող իշխանազավթման process-ը Նիկոլի համար որևէ դեպքում, որևէ պարագայում անակնկալ չլինելու եւ իր առաջ դրած ծրագրերը խաթարելու համար, որտեղ եթե Արմեն Սարգսյանը նպատակ ուներ հանգարելու Նիկոլ Փաշինյանին, դրա համար պետք էր տալ ոչ թե հրաժարական եւ ոչ թե Նիկոլին ձեռնտու եւ Նիկոլի կողմից հաստատված տեքստով, այլ պետք էր մնալ Հայաստանի Հանրապետությունում, վերջապես որոշել կատարել Հայաստանի Հանրապետության նախագահի առաջ դրված լիազորությունները, գործառույթներն ու պարտականությունները, իսկ եթե ամեն ինչ այդքան անտանելի էր, ապա հրաժարականի տեքստում անկեղծ գրել, թե ինչ է կատարվում Հայաստանում, ինչ եղավ 18-ին, 19-ին, 20-ին, 21-ին եւ ինչ է մեզ տաս։ Բոլորին հետաքրքրում է, թե որը ընդդիմությունը խորհրդարանական խորհրդարանից դուրս ինչ գործիքակազմ ունի նոր, չգիտեմ, բանեցնելու, կա այդպիսի գործիքակազմ, ընդդիմությամբ ասում եք, սպասում եք, բացի այն, մենակ էլ չասեք հանդիպումներ եք անում տարբեր շրջաններից, դրանից բացի կա ինչ որ հանդիպումներ մենք չենք անում Տիկին Թովմասյան, հանդիպումների մասին մանրամասներ չեմ կարող ներկայացնել, որտեղ այդպիսի օրակարգ մենք չունենք։ Ինչ վերաբերում է ընդդիմության գործիքակազմին, նորություն չեմ կարողանալու ասեմ, որովհետև գործիքակազմ հորինված եւ արհեստական ցուցադրելու համար, որ գիտեք ինչ, այս լրացուցիչ բաներն ենք հիմնել, իհարկե չկա, գործիքակազմը շատ պարզ է, առանց նահանջելու պայքար բոլոր ձևաչափերով, առանց նահանջելու պայքար բոլոր հնարավոր ճակատներում, որը բացում է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը անթադ մեզ համար, իհարկե չկա, եւ Նիկոլ Փաշինյանի բարեկագիծը իմ քայլականների հետ կա, օրինակ Տիկին Թոմասը, իհարկե ոչ, եւ իհարկե ոչ, եթե այդ կոմպրոմիսը լինի, այնքան լավ ցուցիչ, իհարկե ոչ, այնքան լավ ցուցիչ է ազգային ժողովի դահլիճը, որտեղ եթե ազգային ժողովի դահլիճում լինի այնպիսի հարմոնիա, ինչպես կա 7-րդ գումարման ազգային ժողովում, այդտեղ ընդդիմություն եւ իշխանություն շատ հաճախ շփոթում է։ Հիմա այդ անընդհատ լարվածությունը, անընդհատ աճող լարվածությունը խոսում է նրա մասին, որ այդ մարդկանց հետ չի կարող լինել ոչ մի կոմպրոմիս, այդ մարդկանց տված մեր գնահատականները չեն փոխվել եւ չեն փոխվում, մենք այնտեղ ենք ամեն անգամ իրենց դա հիշեցնելու եւ ամեն անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ցույց տալու, թե ինչ օրակարգով են իրենք եկել ազգային ժողով։ Իրենք այս նախորդ շաբաթվա ազգային ժողովում երկու կարևոր հանգամանք ունեին. դատական օրենսգրքում փոփոխություններ արեցին սահմանափակելով մեղադրյալների անվաստանյալների իրավունքները, որպեսզի էլ իրենց դատարանները, երբ որ երևի 1-1 լինում է, որ ասում են կներ եկել, ես մի բանը չեմ կարող անեմ, օրենքով գրած չի, բերեցին այդ ամենը օրենքով գրեցին, եւ երկրորդը իրենց հարմար եւ հանդուրժելի միփ տեխնացում ունենալն է։ Բայց այդ օրակարգը չպիտի Հայաստանի Հանրապետության քաղաքացին իմանա, պիտի իմանա, եւ դրա իմացության հանրայնացման օղակը նաեւ այնտեղ գործող ընդդիմությունն է։ Նոր Իշխան Զաքարյանն էր, Իշխան Զաքարյաննական արդեն այդ ինքը վանադարձել, Իշխան Զաքարյաններ հնարավոր է լինեն, թե ոչ։ Եթե ինձ որպես Իշխան Զաքարյաններից մեկն եք դիտարկում, ինձ տեսանկյունից վստահ ասում եմ, որ ոչ, մեր թիմը կուռ է, մեր ֆրակցիան շատ ամուր է, միակարծիք է, մենք բոլորս միմյանց գործունեության հավանություն տվողն ենք, միմյանց գնահատականների հետ համաձայն ենք, եւ այնպես չէ, որ ինձ չէ, որ ակտիվ ինտենսիվ հանդիպում էին Իշխան Զաքարյանի հետ եւ կարողացան տանել,
Սեփական առանձնապատկությունից ցածր կլինի, այնտեղ որևէ մեկին բարևելը, ում ես իրականում համարում իմ պետության եւ իմ պետության ինքնիշխանության կորստի հիմնական մեղավորներից մեկը։ Բայց ունեք չէ՞ բարևողներ, միասին կոնյակ խմողներ, ունեք էլիսի, ունեք, շատ լավ։ Շնորհակալություն, իմ հյուրներ, պատիվ ունեմ Դաշինքից, Հանրապետական խոսակցությունից, նաեւ ազգային ժողովի պատգամավոր Աննա Մկրտչյանը, Աննա, մենք ուղիղ եթերում ենք աշխատում, ես պիտի խնդրեմ